Հարգելի հետևորդներ, այս պահին մենք գտնվում ենք Արաբկիրի ոստիկանության բաժանմունքում։ Ժամեր առաջ դուք տեսաք, որ Ազգային ժողովի շենքի մոտ միջադեպ տեղի ունեցավ, անհայտ կորած զինվորների ծնողները արդեն 3 օր է այնտեղ ակցիա են իրականացնում, պահանջելով հրապարակել 44-օրյա պատերազմի հանձնաժողով, ստեղծված հանձնաժողովի զեկույցը։ Նրանց սատարում էր Համահայկական ճակատ կուսակցությունը, 3 օր է այնտեղ էր Համահայկական ճակատ կուսակցության նախագահ Արսեն Վարդանյանը և ինչպես տեսաք, Արսեն Վարդանյանին ևս ոստիկանները բիրտ ուժով բերման ենթարկեցին։ Հիմա մենք այստեղ ենք, Արսեն Վարդանյանը ազատ արձակվեց, բաց թողեցին նրան։ Պարոն Վարդանյան, կներկայացնեք, որովհետև տարբեր կադրեր կային, լսվում էր, թե ինչպես է Ազգային ժողովի նախագահը հայհոյում։ Ես կուզենամ դուք ներկայացնեք, ձեզ ինչու բերման ենթարկեցին։ Ի սկզբանե ասեմ, այդ ուրախ ավտոբուսը որ կա, իր պասաժիրներով Հայաստանի Հանրապետությունում քարոզարշավ ա սկսել անել, դա հանցագործ ռեժիմ է։ Ինչու է հանցագործ ռեժիմ, որովհետև քաղաքացիների հետ խուսափում են հանդիպել Ազգային ժողովի նախագահ, վարչապետ, պատգամավորներ։ Շնորհակալություն կհայտնեմ Քունյան Վաբկեն, եթե չեմ սխալվում, շատ այսօր կոռեկտ ինքը իրան պահեց ՔՊ-ից։ Իրականում, եթե մարդ իրան շնորհքին ա պահում, պետք է ասել շնորհքին ա։ Ստե հարցը նրանում էր, Ալեն Սիմոնյանը նիստերից հետո դուրս էր եկել իր շքախմբով ման գալու։ Ենթադրվում էր, որ պետք է ծնողներին վերև հրավիրի կամ հանդիպում կազմակերպի, խոսի իրենց հետ։ Մեզ երկու օր ա խաբում են, պահում են այն Բաղրամյան պողոտայի կողմից մուտքի մոտ, իրանք առնետա վազք են անում։ Բանի, Դեմիրճյան փողոցից փախնում են։ Ոչ մեկ այդ մուտքից դուրս չի գալի, քանի որ կանգնած են ծնողներ, քաղաքական ուժ և պահանջում ա 44-օրյա քննիչ հանձնաժողովի այդ իրանց արած գործունեությունը բացահայտեն, որը Քոչարյան Անդրանիկը, որովհետև մենք մտնում ենք քարոզչական փուլ, հիմա իրանք քարոզելով էլի, ուրախ, զվարթ, իրանց աջակիցներին հավաքում են միտեղ, գնում են պերաշկի են ուտում, կարտոշկա են ուտում, թթու լավաշ են ուտում և ասում են, որ իրանք հզոր են, իրանք ուժեղ են։ Այդ մարդկանց մեջ կա հանցագործներ, կան հանցագործներ, որոնք մեղավոր են 44-օրյա պատերազմի առիթով։ Իրանք պահում են այդ ամեն ինչը։ Օրինակ, Նիկոլ Փաշինյանը 18 թվականին ասում էր, 20 թվականին, 18-19 թվականին ասում էր, Արցախը Հայաստան է և վերջ։ Արցախը հանձնելուց հետո ասում է, ժողովուրդ, ես ձեզ պետք է ասեի 18 թվին, պրոստը շփոթվա։ Մենք ինչքանով վստահ լինենք, որ այս ընտրություններից հետո չի ասելու, ժողովուրդ, ես ձեզ պետք է ասեի, օրինակ, 26 թվականին, որ Հայաստանը Ադրբեջան է կամ Թուրքիա, որ մեկն է վստահ։ Եվ ինքը այդ ամեն ինչով, իր ամբողջ այդ շքախմբով քարոզարշավ անում։ Բացահայտեն իրանց Հիմա անցնենք, պարոն Վարդանյան, այսօրվա միջադեպին։ Շատ տհաճ էր, երբ Ազգային ժողովի նախագահը հայհոյում է անհայտ կորած։ Մենակ հայհոյելը չէ, իրա մոտ դա սովորություն ա դարձել, քանի որ թքելը ներվեց հիմա։ Իմ հաշվին, ձեր հաշվին, պահպանությունով ա ման գալի պետական և հարյուրավոր ոստիկանների ուժի մեջով ա ման գալի, ինքը իրան զգում ա անպարտելի, ոնց որ Սասունցի Դավիթն է, էլի, բայց տենց բան չկա։ Ալեն Սիմոնյանը մի անգամ թքեց, մի անգամ խփեց, չպատժվեց, այս անգամ հայհոյանքով դիմում ա զոհված զինծառայողի, անհայտ կորած, անհայտ կորած զինծառայողի ծնողների։ Ալեն Սիմոնյան, դու այդքան կաս, որը տենց ես անում, եթե չլինի քո այդ պահպանությունը քո կողմից, եթե չլինի այս ոստիկանական համակարգը, դու ով ես։ Ալեն Սիմոնյանը իրան վատ պահեց, հայհոյանքով, շատ վատ հայհոյանքով դիմեց։ Հայհոյանքը եթերում հայտնվել է։ Եվ Ալեն Սիմոնյանը կհրապարակվի այդ ամեն ինչը, Ալեն Սիմոնյանը պատասխանատվության կենթարկվի, շատ կոպիտ, շատ կոպիտ պատասխանատվության կենթարկվի։ Ալեն Սիմոնյանը Փաստորեն ինքը հայհոյեց, ձեզ բերման ենթարկեցին։ Ալեն Սիմոնյանին մի բան ասեմ, պապական խոսք, ասում է, պաշտոնը բարունգ ա, մի օր ձեռը տա, մի օր համապատասխան տեղը։ Ալեն Սիմոնյան, ես ավագ ընկեր ունեի, լավ խորհուրդ էր տալի, ասում էր, եթե այդ բարունգը ձեռը տա, կդրտի բաժանի, որ տակը բան չմնա։ Այդքանը կասեմ։ Հիմա ձեզ երկու հոգու էին, հա, բերման ենթարկել ձեզ եւ ինձ եւ Միքայել Միքայելյանին բերման են ենթարկել ոստիկանների օրինական պահանջը չկատարելու։ Իսկ ինչ պահանջ էր էլի, որ չմոտիկանանք ազգային ժողովի նախագահին։ Ազգային ժողովի նախագահն ասում է՝ ժողովրդի ծոցից ելած տղա է։ Ես էլ է ժողովրդի մի մասնիկն եմ, ինքը իմ հարկերով դաժե իր տան զուգարանի թուղթն է առնում, ինքը իմ դեմ հաշվետու է, ինքը, չգիտեմ, ես իմ ով չի, ինքը Աստված չի։ Եվ հետո սա այն խումբն է, այն հումանիտար հարցն է, որ անկախ ամեն ինչից ենթադրվում է, որ պիտի ընդունեն այդ մարդկանց, պիտի 100 անգամ, 1000 անգամ պիտի ընդունեն ու խոսեն։ Նայեք ոնց էր ազգային ժողովում ՀՊ-ականները ասում էին ընդդիմադիր ուժերին, որ բացենք, դուք պրոբլեմ եք ունենալու։ Երբ օրա ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչները ամբիոնից ասում են բացեք։ Բացի դա, աղա, Դե ես կարծում եմ, պարոն Վարդանյան, այդ նույն ընդդիմադիր ուժերը 5 տարի ժամանակ ունեին պահանջելու, բայց նրանք միասին այդ պարգևավճարները ստացան, միասին վոյաժների գնացին։ Այստեղ դուք եք, ձեր նման ուժերը, այդ ընտանիքները Երկուսն էլ համապատասխան այն կարգին հաղորդման մեջ, որ ասում է լիրբ, այն մեկը է նրան ասում։ Տնօրենը ելնում ասում է ժողովուրդ, սուս մնացեք, երկուսդ էլ ճիշտ եք։ Այս կարգավիճակն է իրանց մոտ, ես չեմ թաքցնում։ Հիմի դրա համար եմ ասում, այս ռեժիմը չվերարտադրվելու համար պետք է լինի բոլոր այդ հանձնաժողովի քննած նյութերը հայտնի ժողովրդին։ Բացի դա, ես շատ խիստ կասկածում եմ, այդ հանձնաժողովի մեջ կոմպետենտ մարդ եղել է քարտեզից հասկացող, ռազմական, որոշումներից հասկացող, զինատեսակներից հասկացող մարդ եղել է, որ այդ որոշումը ճիշտ լինի։ Այս մարդիկ բանակում չեն ծառայ, այս մարդիկ բանակից թռած են։ Այս մարդիկ իրանց ազգով, տակով չեն ծառայ, ուրիշներին ասում են թռած, բայց թռածը իրանք են։ Իրանք ոնց են նստել որոշել, որ այս մարդը ճիշտ որոշում է ընդունել, այն մարդը սխալ։ Ով են Ձեզ ինչ բացատրություն տվեցին այդ բերման ենթարկող ոստիկանները։ Ոստիկանների օրինական պահանջին չենթարկվել։ Ընդամենը դա էր։ Վարչական ոնց որ սենց վարում։ Հա։ Իսկ աշխարհում գիտեք մեկ այլ ազգային ժողովի նախագահ, ով թքի քաղաքացու վրա անպատիժ մնա, ով հայոյի իրենց մեղքով այդ ընտանիքներին այդ ցավի մեջ դրած մարդկանց անպատիժ մնա։ Այս մարդիկ կյանքում ապիշտի խաղում չերևացող տղա։ Օրինակ, Ալեն Սիմոնյանը։ Հնարավոր է։ Ինչ դերեր էր տանում, մի րոպե, մի րոպե, ինքը դերասան է, ինչ դերեր էր տանում։ Ամենագարշելի դերերը իրան էին տանում։ Նույն այդ կարգին Հայկո Մկոն։ Հիմի դարձել է ազգային ժողովի նախագահ, հիմի ունի այդ պաշտպանությունը, ունի պետական պաշտպանություն։ Պարոն Վարդանյան, իսկ կոնկրետ ում էր հայոյում։ Ծնողներին էր։ Ծնողներին էր հայոյում։ Իսկ ծնողները որոշում կայացրեցին այդ հարցով դիմել Փաշինյանի արդարադատությանը Ալեն Սիմոնյանին պատժելու համար։ Փաշինյանի արդարադատությունը ո՞րն է։ Փաշինյանը ամբողջ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը քաշեց, ճղեց, սարքեց իր կանտորան նոտարոս, օրենքան մի դոկումենտ են գրում, ստորագրում, պեչատում, ասում են օրենք է հեսա։ Դիմում ենք սահմանադրական դատարան, ասում է մեր կոմպետենցիա չի։ Դիմում ենք նախագահին, ասում է մեր կոմպետենցիա չի։ Դիմում ենք ՆԳՆ ոստիկանություն, ԱԱԾԲ-ն, ասում են մեր կոմպետենցիա չի։ Իսկ հնարավոր է միջազգային կառույցներին դիմեք այսօրվա միջադեպի առիթով։ Ի վերջո կան, չէ, կան նաև միջազգային կառույցներ, որոնք իշխանությունների ներքո չեն ոչ այդ երկրների եւ ոչ էլ այլ երկրների։ Հանրապետությունում իշխանություն գոյություն չունի։ Հայաստանի Հանրապետությունում ես բազմիցս եմ ասել, 94 թվականից իշխանությունը զավթված է, կլանային իշխանություն է, մեկը մեկին փոխանցելով, օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանը ելել է մասնակցում է, ուզում է մասնակցի ընտրություններին։ Լևոն Տեր-Պետրոսյանի մեծացրած հորդն է այս։ Ոնց կարա ասի ինքը վատն է։ Այդքան ասել եմ ու տեր եմ իմ ասածին։ Շնորհակալություն, բարի գիշեր։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի Համահայկական ճակատ կուսակցության ղեկավար Արսեն Վարդանյանի հետ, ով մի քանի ժամ առաջ ազգային ժողովի շենքի մոտից բերման ենթարկվեց։ Տարօրինակ զավեշտն այն էր, որ Ալեն Սիմոնյանը տարբեր տեսանյութերում երևում է ամենակոպիտ սեռական հայհոյանքներն է հնչեցրել իր դեմ կանգնած ծնողներին։ Համենայն դեպս տեսանյութերում այս պահին այդ կադրերն են երևում, որոնք տարածված են, եւ բերման էին ենթարկվել երկու հոգի, երկուսն էլ այս պահին ազատ են արձակվել։